Ողջույն, եթերում հարցազրույցն է, տեսակապով զրուցելու եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, հրապարակախոս Վահրամ Աթանեսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Աթանեսյան, շնորհակալ եմ տեսակապով մեր հրավեր ընդունելու համար։ Խոստացված շրջադարձային հանրահավաքը կայացավ նախորդ օրը, մենք ակնկալում էինք, որ կհնչի իշխանապահության քաղաքական ծրագիր։ Արդյոք դուք դա լսեցիք թե ոչ, եւ ինչ տպավորություն ունեք արդեն երրորդ անգամ, ինչպես ասում է շարժման առաջնորդը, շատ հուշկու հանրահավաք են կազմակերպել։ Ինչ տպավորություն ունեք դրանից։ Ամենատխուր տպավորությունն է, նախ դա հուշկու հանրահավաք չէր։ Երկրորդ, ինչպես միշտ քաղաքական որևէ միտք չհնչեց, իսկ ավարտը պարզապես արտառոց էր, ես չէի պատկերացնում, որ հայ եկեղեցու հոգևորականը հարյուրավոր համակիրների կարաշնորթի դեպի կառավարական համառանոց, դեպի ազգային ժողովի նստավայր, այն դեպքում, երբ ինքը որևէ հստակ քաղաքական պլատֆորմ չի հնչեցրել։ Իրենք ասում են, որ իշխանապահության պահանջն է իրենց քաղաքական ծրագիրը, եւ նաեւ հղում են անում այն կետերին, որը այս օրերի ընթացքում հրապարակվել է՝ ստեղծել հաշտության կառավարություն, ունենալ ժամանակավոր կառավարություն, որպեսզի կարողանան արտահերտ ընտրություններ կազմակերպել, հետո այդ կառավարությունը չպիտի մասնակցի հիմնական ընտրություններին։ Սա արդյոք քաղաքական ծրագիր չէ, որի մասին իրենք ասում են։ Ոչ, ոչ, դա քաղաքական ծրագիր չէ, դա կամ միամիտների համար ասված խոսք է, կամ ինձ թույլ եմ տալիս ասել խարդախամտությունը, որովհետև Հայաստանի Սահմանադրությունը ոչ ժամանակավոր կառավարություն է ճանաչում, ոչ հաշտության կառավարություն է ճանաչում, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ճանաչում է մի կառավարություն, որը ձևավորում է ազգային ժողովի մեծամասնությունը, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ազգային ժողովի արձակում չի նախատեսում արտահերտ խորհրդարանական ընտրություններ կարող են միայն այն դեպքում, եթե վարչապետը հրաժարական տա եւ ազգային ժողովը երկու փորձից նոր վարչապետ չընտրի, իսկ այսպիսի քաղաքական ճգնաժամ, այսպիսի իրավիճակ Հայաստանում չկա։ Հայաստանի ազգային ժողովում կա կայուն մեծամասնություն, այդ մեծամասնությունը օրենսդրական գործունեություն է իրականացնում, ընդունում է կառավարության հաշվետվությունները, հաստատում է բյուջեն, վերահսկում է բյուջեի կատարումը, այսինքն այն գործառույթները, որ ազգային ժողովը իրականացնում է, դուրիսկ առանց ընդդիմության պատգամավորների մասնակցության ազգային ժողովը կարող է իրականացնել այստեղ քաղաքական ճգնաժամի մասին խոսք լինել, չի կարող, բնականաբար իշխանապողության անհրաժեշտություն չկա, իշխանապողության հանրային պահանջ չկա։ Եթե հաշվի ենք առնում, որ ասենք երեկվա հանրահավաքին ըստ իրազեկ քաղաքացիների կազմակերպության տվյալների մասնակցել է 15,000 մարդ, այդ 15,000 մարդուց եթե հանում ենք կեսը Արցախից բռնատեղահանված մեր հայրենակիցներն են, ապա փաստորեն Հայաստանի քաղաքացիների, չգիտեմ, 0.0-երորդ 100-երորդական զանգվածն է, որ հետևում է Բագրատ Գալստանյանի շարժմանը, ուստի դա համարել համաժողովրդական, կնշանակի, որ 15-20,000 մարդ էլ կարող է հավաքվել, ասենք, թատերական հրապարակում եւ պահանջել Բագրատ Սրբազանի ընդդիմության առաջնորդությունից հրաժարականը։ Կասենք, սա էլ համաժողովրդական պահանջ է, որ ինքը չպետք է գլխավորի այդ շարժումը, կամ ընդհանրապես Հայաստանում ընդդիմադիր շարժում չպետք է լինի։ Հիմա դա կլինի օրինաչափ, դա կլինի օրինական սահմանադրության շրջանակներում, ոչ, այստեղ մի նուրբ հանգամանք կա, այսօրվա ռուսաստանյան մամուլում բացարձակ դժգոհություններ են հնչում, որ շարժման առաջնորդը իր առջև դրված գլխավոր խնդիրը չի կարողացել կատարել, չի կարողացել հայ հանրությանը համոզի, որ Հայաստանը այլ ելք չունի, բացի անդամագրվելու վերազգային ինչ-որ կառույցի իր սուվերենությունը եւ, ասենք, անկախությունը զիջելու գնով։ Հիմա եթե այդ շարժումը իշխանության ռեսուրսները մաշեցնելու նպատակը հետապնդում, ապա բնական է, որ երեկվա ակցիան եւ այսօր Բաղրամյան պողոտայում վրանների տեղադրումը կարող է շարունակվել, բայց ներկայացնել, որ դա հայրենապրկից շարժում է, հանուն հայրենիքի շարժում է, արդեն տգեղ է, ավելի լավ կլինի ասել, որ դա
կոնկրետ հակապաշինյանական Նիկոլ Փաշինյանի դեմ ուղղված շարժում է։ Եվ նրանց նպատակը ոչ թե Հայաստանի համար ավելի կոմֆորտ արտաքին քաղաքական միջավայրի ստեղծումը, այլ պարզապես Փաշինյանի վարչապետի պաշտոնից հեռացնելը, ինչը հակաօրինական պահանջ է այնքանով, որ վարչապետ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում ունի խորհրդարանական կայուն մեծամասնություն, չէ՞, կարծեմ 2/3-ը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Այդ քաղաքական ուժի դեմ այդ նվազ շարժումը պարզապես քաղաքական առումով մարգինալ է, իրավական առումով երևի արժե, որ իրավապահները համապատասխան գնահատական տան։ Պարոն Աթանասյան, արդյոք դրանք այնքան միամիտ են, որ չեն հասկանում, թե այս շարժման երկը ինչպիսին կարող է լինել, հաշվի առնելով, թե փողոցում որքան մարդ է հավաքվում անկախ իրենց տված գնահատականներից, արդյոք դրանք չեն հաշվարկել, թե ի վերջո շարժումը ուր է գնալու։ Ես կարծում եմ, ռուսաստանյան մամուլի այսօրվա հրապարակումները մանավանդ լուրջ թերթի Независимая газетան էր հրապարակում արել, դիտարկումները բավական վտանգավոր են։ Օրինակ, այնտեղ հաշվարկված է, որ Գալստանյանի հանրահավաքի մասնակցում են հիմնականում կանայք, ծերեր և երեխաներ։ Այսինքն դա այն զանգվածը չէ, որ կարող է, այսպես չակերտավոր ասած, ամրոց գրավել։ Գուցե փորձ է արվելու հավաքագրել այնպիսի կրիտիկական զանգված, որը ընդունակ է անկարգությունների, սա արդեն Հայաստանի իրավապահ համակարգը պետք է, ինչպես ասում են, 24-7 ռեժիմով աշխատի, որպեսզի նման զարգացումներ տեղի չունենան։ Իսկ ինչ վերաբերում է իրենց հաշվարկին, ես նախապես էլ մի քանի անգամ ասել, հիմա կրկնում եմ, նպատակը Հայաստանի անվտանգային քաղաքական իմիջային ռեսուրսների մաշեցումն է։ Ձեզ համար հասկանալի է, ինչ են պահանջում նրանք այս պահի դրությամբ։ Նախորդ օրը հանրահավաքի ժամանակ Բագրատ արքեպիսկոպոսը հայտարարեց, որ հանձնարարում են, որ ազգային ժողովի պատգամավորները սկսեն վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Եվ միևնույն ժամանակ այսօր արդեն տարբեր լրատվամիջոցների հետ հարցազրույցում և Գալստանյանը, և մնացած առաջնորդները շարժման չէին հստակեցնում, ի վերջո սկսելու են այդ անվստահության գործընթացը, թե ոչ, ազգային ժողովում առաջադրելու են իրենց վարչապետի թեկնածուին, թե ոչ, դա իմպինչմենտի գործընթաց է, թե ինչ է, ինչով է սա պայմանավորված, ինչ եք դուք հասկանում, ի վերջո իրենք իրավական ինչ ճանապարհ են ընտրելու, կամ արդյոք այդ ճանապարհը իրավական է լինելու, հաշվի առնելով, որ առաջիկայում քարորյան նիստերն են, նրանք էլ արտահերտ նիստ են պահանջում։ Իրավական որևէ հիմնավորում կամ իրավական որևէ գործընթաց ներքաղաքական ստատուս քվոյի պայմաններում հնարավոր չէ, և Նիկոլ Փաշինյանի և քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեղքը չէ, որ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները ընդունելիս արձանագրվել է, որ ազգային ժողովում պետք է լինի կայուն մեծամասնություն։ Դա սահմանադրական նորմ է։ Հիմա այդ կայուն մեծամասնությունը կա, կոալիցիա չէ, այլ մեկ կուսակցության կայուն մեծամասնություն, և այդ կայուն մեծամասնությունը բնականաբար պաշտպանելու է վարչապետի իր թեկնածուին, եթե նույնիսկ ընդդիմությունը կարողանա հավաքել անհրաժեշտ ստորագրություններ, նիստ գումարել և քննարկման դնել վարչապետի անվստահության հարց։ Այսինքն այդ մեծամասնությունը կարող է այդ նիստին չմասնակցել և ընդհանրապես նիստը չկայանա, կարող է մասնակցել և դեմ քվարկել ու դրանով հարց փակել։ Սա իրավական ճանապարհը դեպի իշխանապողություն ցանկության իրականացման համար որևէ քայլի հնարավորություն չի տալիս։ Ես կարծում եմ, ընտրվելու է ոչ իրավական ճանապարհը, ինչը վտանգավոր է, այսինքն որպեսզի իրենք գնան ոչ իրավական ճանապարհով, իրենք փորձում են հանրությանը և ավելի ճիշտ միջազգային դերակատարներին, շահագրգիռ կողմերին համոզել, որ Հայաստանում իրավական ճանապարհը փակ է, մնում է միայն ժողովրդի ապստամբելու իրավունքը։ Ինչպես ժամանակին հոլովում էին, որ ժողովուրդը ունի, սահմանադրությամբ գրված է, գրված չէ, ժողովուրդը ունի ապստամբելու իրավունք և ցանկացած պահի կարող է այդ իրավունքը իրացնել։ Ես զգուշանում եմ, որ սցենարը տանում է դրան, այսինքն հունիսի 11-ին ազգային ժողովի նիստ չի կայանում, կամ կայանում է իմպիչմենտի գործընթացը
չի մտնում օրակարգ, կամ մտնում է օրակարգ, բնականաբար քվեարկությունը տապալվում է կամ ընդհանրապես քվեարկություն չի կայանում, որից հետո հանդես են գալու, ես այսպես եմ ենթադրում, հանդես են գալու հայտարարությամբ, որ Հայաստանում սահմանադրական օրինական ճանապարհով իշխանափոխության հասնելու հնարավորությունները սպառված են, և մենք անցնում ենք ժողովրդի կամքը իրացնելու գործողություններ։ Դա այս դեպքում նպատակը մեկն է, բնականաբար առկա ռեսուրսով, որը չի ավելանալու երբեք, փողոցներ փակելով կամ Երևանը պարալիզացնելով իշխանափոխություն պարտադրել չի ստացվելու, դիմելու են մի քայլի, որին հետևելու է իրավապահների համարժեք գործողություն։ Մարդիկ բերման են ենթարկվելու, իրենք կարող են բեմադրել ոստիկանության հետ բախումներ, օրինակ երեկվա ուշ երեկոյան Բագրատ Գաստանյանի շատ կոշտ բանավեճը ոստիկանապետի հետ պարզապես կարծես անոնս է, որ ահա կարող ենք անցնել նաև այսպիսի հրետորաբանությամբ և ստեղծեն մի ֆոն, որ ասենք Եվրամիությունը, որտեղ իրավիճակը այսօր խառն է, որովհետև Եվրոպարլամենտի ընտրություններ են տեղի ունեցել, դեռևս հստակ չէ ուժերի դասավորությունը և այլն, Հայաստանին հակազդի որպես ոչ դեմոկրատական երկրի։ Այսօր Հայաստանի դեմոկրատական իմիջը ունի նաև անվտանգային բաղադրիչ։ Ի վերջո այստեղ են Եվրամիության դիտորդական առաքելության գործիչները, ովքեր որոշակի մոնիտորինգային իրավիճակ են ապահովում և չթաքցնենք, նաև որոշ առումով նպաստում են հայ-ադրբեջանական սահմանի կայունությանը։ Հիմա եթե վաղը Հայաստանում տեղի ունենան զանգվածային անկարգություններ կամ ասենք տասնյակ մարդիկ բերման ենթարկվեն, բնականաբար հրապարակում հայտարարելու, որ ահա մենք ունենք այսքան քաղաքբանտարկաներ, ինչպես օրինակ երեք Արցախի նախկին ՄԻՊ Ռուբեն Մելիքյանը հայտարարեց, որ մեկ ամսում ունեցել ենք եւս 4 քաղաքբանտարկան, ասես թե շարժում ինչ-որ նվաճման էր հասել դրանով, որի մասին պետք է անպայման իրազեկել։ Այս նոտաները թույլ են տալիս ենթադրելու, որ այդ շարժումը կարող է ռադիկալանալ։ Պարոն Աթանեսյան, ձեր թույլտվությամբ մի մեջբերում անեմ, այսօր ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանն էր ասել հետևյալի մասին. ազգային ժողովը ուղերձ է հղելու կառավարությանը, ներկա կառավարության հրաժարականի և նոր կառավարության ձևավորման մասին. Եթե ազգային ժողովի խորհուրդը որևէ պատճառով չուզի հարցը ներառել օրակարգում կամ դեմ քվյարկի, այնուամենայնիվ 5-րդ օրը պետք է գումարվի արտահերթ նիստ և գլխավոր հարցը պետք է լինի, որ սահմանադրությամբ ազգային ժողովի պատգամավորների առնվազն 1/4 ձայներով այնուամենայնիվ հնարավոր է արտահերթ նիստը օրակարգ բերել։ Ինչը որ առաջարկվում է այս ուղերձով, նրանք ասում են, որ նկատի է առնվել մի շարք հանգամանքներ, հաշվի առնելով առաջին հերթին այն, որ կառավարությունը ձախողել է իր ծրագիրը եւ Հայաստանը կանգնած է մարտահրավերների առաջ, իրենք ուզում են, որ լինի նոր կառավարություն հանրային վստահություն վայելող մարտկանցով, ներկայացնի իրավիճակին համապատասխան նոր ծրագիր, երկրի դիմադրողականությունը բարձրացնի եւ նաեւ հանրությանը, այդ թվում Սփյուռքում եղած հանրությանը, որպեսզի իրենք աջակցեն այս նոր կառավարությանը։ Բացատրեք հասկանալ, ինչ է նշանակում ազգային ժողովի ուղերձը կառավարությանը։ Սա ինչ է, սա ինչ սահմանադրական քայլ է։ Սահմանադրությունը նման որևէ նորմ, ես որքան գիտեմ, չի նախատեսում։ Ես ասացի, որ վարչապետը կամ պաշտոնավարում է, կամ հրաժարական է տալիս, իշխող քաղաքական ուժը կարող է ընտրել նոր վարչապետի, կարող է չընտրել երկու փորձից նոր վարչապետի, որին հետևում են արտահերթ խորհրդարանական ընտրություններ, այլ կարգավորում չկա։ Եվ այստեղ Հայաստանի ներքաղաքական դիսկուրսի մեջ մտցնել Սփյուռքի գործոնը վկայում է բացարձակապես անհրաժեշտության մասին։ Ինչ գործ ունի Սփյուռքը և ընդհանրապես ով է Սփյուռքը, ինստիտուցիոնալ առումով եմ ես հարցնում, որ պետք է մասնակցի Հայաստանում իշխանության ձևավորմանը։ Հայաստանում իշխանությունը պատկանում է նրա քաղաքացիներին, այն քաղաքացիներին, ովքեր ընդունել են սահմանադրություն 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները վերջինն են։ Եվ դա այն ժողովուրդն է, որ 2021 թվականի մայիսին ընտրություններով ձևավորել է այն խորհրդարանը, որ այսօր գոյություն ունի։ Ի վերջո Արծվիկ Մինասյանը խորհրդարանում է ժողովրդից ստացած քվեով, չէ՞, 200 000 մարդ քվեարկել է
Հայաստան Դաշինքի օգտին։ Հիմա ինքը այդ 200,000 մարդու հետ խորհրդակցել է։ Այդ 200,000 մարդու տեսակետը գիտի, նրանք ինչ են պահանջում Հայաստանի կառավարությունից եւ ինչ է նշանակում կառավարությունը ձախողել է իր ծրագիրը։ Կառավարությունը իր գործունեության տարեկան հաշվետվությունը ներկայացրել է խորհրդարանին, տարածյուրեն վերջերս Արծիվ Մինասյան այդ քննարկումներին մասնակցել է, ես նայել եմ, հետևել եմ կոնկրետ իր պարագայում, մի քանի հարցադրումներ է հնչեցրել, որոնց պատասխանները, սպառիչ պատասխանները տվել է կամ վարչապետը, կամ կառավարության համապատասխան գերատեսչության ղեկավարը։ Որևէ մի քաղաքական ուժ անհատ իրավասու չէ հայտարարություն անել, որ կառավարությունը տապալել է ծրագիրը։ Այդպիսի որոշում, այդպիսի եզրակացություն կարող է անել կառավարությանը վստահության քվե տված ընտրողը։ 680,000 քաղաքացին, որ քվարկել է քաղաքացական պայմանագիր ուսակցության օգտին, այսօր կարող է կանգնել եւ ասել, որ դուք չեք հարթարացրել իմ վստահությունը, ես պահանջում եմ ձեր հրաժարականը, կամ ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից պահանջում եմ, որ իր շարքերից ընտրի նոր վարչապետ։ Սա կրկնում եմ, այդ մարդկանց իրավունքն է, ովքեր այդ մանդատը տվել են։ Հիմա 2021 թվականի ընտրություններից հետո, եթե չեմ սխալվում, փողոցային երկու շարժում է եղել։ Մեկի առաջնորդը Իշխան Զաքարյանն էր, երկրորդի առաջնորդը Բագրատ Իշխան Սաղաթելյանն էր։ Կներեք, երկրորդը Բագրատ արքիեպիսկոպոս Գալստանյանն է։ Այդ երկու շարժումն էլ քննություն չի բռնել, քննություն չի բռնել, ժողովրդի վստահությանը չի արժանացել։ Այսինքն մայիսի 9-ից մինչև հունիսի 9-ը Բագրատ Գալստանյանի հետևորդների թիվը կրկնակի նվազել է, 31,000 մարդ մասնակցել է մայիսի 9-ի հանրահավաքին, 14,500 մարդ մասնակցել է հունիսի 9-ի հանրահավաքին։ Իսկ շարժման նկատմամբ հանրության վերաբերմունքը գնահատվում է նրա ծավալման դրական դինամիկայով։ Եթե այդ շարժումը չի ծավալվում, դրական դինամիկա չկա, ընդհակառակը շարժումը փաստորեն մարում է, ապա բնականաբար չկա կառավարության եւ վարչապետի հրաժարականի հանրայնորեն հասունացած պահանջ։ Երբ կհասունանա այդ պահանջը, ով կհասունացնի, վարչապետը ինքը կորոշի հրաժարական տալ քաղաքացիական պայմանագիրի կընտրի նոր մարդու, թե քաղաքացիական պայմանագիրի կորոշի, որ Հայաստանին պետք է գնա արտահերթ խորհրդարանական ընտրությունների, դա ցույց կտա ժամանակը, բայց այսօրվա իրավիճակում ուղղակի աշխարհակաղակական բացարձակ տուրբուլենտության, անորոշության պայմաններում, երբ մենք չգիտենք, թե վաղը բանակցությունների ինչ քեյս է առաջարկելու Թուրքիան կամ Ադրբեջանը, Հայաստանը մտցնել ներքաղաքական քննարկումների ռեժիմի մեջ եւ 60 օր, 90 օր միջև աշուն, եւ հոկտեմբեր ամիս հետաձգել այդ արտաքին քաղաքական գործունեությունը կառավարության, սա ուղղակի նշանակում է մի բան, որ այդ ուժերը շահագրգռված չեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմամբ, այսինքն հերթական անգամ փորձարում ձախողել խաղաղության հաստատման հարաբերությունների կարգավորման համաձայնությունը, ինչպես դա եղել է 1998 թվականին, ինչպես դա եղել է 2016 թվականի ՊՊՑ գնդի գրամամբ եւ դրան հաջորդած իրադարձություններով, որոնց հետևանքը ինչ է եղել, մենք տեսնում ենք։ Դե դա այն պատճառաբանությամբ է արվում, որ իրենք ասում են չկա բանակցություն կամ չկա իրական բանակցություն, եւ իրենց նպատակն է, որպեսզի եթե իրենք վերցնեն իշխանություն, ունենան ստեղծեն այդ իրական բանակցությունները Ադրբեջանի հետ, ինչը չի անում գործող իշխանությունը ըստ իրենց, եւ սա միայն զիջողական քաղաքականություն է, սա իրենց բացատրությունն է։ Իրենց բացատրությունը քննություն չի բռնում, որովհետեւ անցյալ տարի այս հունիս ամսին զարմանալի է, թե պատահական է, թե օրինաչափ զուգադիպություն է Ստեփանակերտում էլ ձևավորվել է Արցախի զարգացման եւ դիմադրության շարժումը, որը մերժել է Բաքվի հետ ցանկացած երկխոսություն, պնդել է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի միայն անկախ եւ միջազգայինորեն ճանաչված, եւ պահանջել են իշխանությունը հանձնել իրենց։ Իշխանությունը հանձնել են իրենց օգոստոսի 8-ին,
Արցախում իշխանությունը հանձնել են հայ հեղափոխական դաշնակցությանը ազգային ժողովի նախագահ ընտրելով Դավիթ Իշխանյանին։ Մեկ ամիս հետո նույն ուժերը Արցախի նախագահին ընտրել Սամվել Շահրամանյանին, 10 օր հետո Արցախը գոյություն չի ունեցել։ Այ իրենց այդ նույն մարդիկ են, այսօր նույն մարդիկ են, ովքեր անցյալ տարվա ամռանը Ստեփանակերտում կազմակերպել են իշխանապողություն, հայտարարելով, որ իշխանությունը տվեք մեզ, մենք բոլոր հարցերը կլուծենք։ Դուք չեք հիշում, ես հիշում եմ ամենայն հայոց կաթողիկոսի ողջունի ուղերձը Դավիթ Իշխանյանին, մեծի տան Կիլիկիո կաթողիկոսի ողջունի ուղերձը Դավիթ Իշխանյանին և համահայկական աջակցություն ապահովելու պատրաստակամության մասին այսպես շատ բարձր նոտայի հայտարարությունը։ Ես հիշում եմ, դուք հիշում եք անցյալ տարվա սեպտեմբերին, երբ դարձյալ փողոցային շարժում էր, սեպտեմբերի 2-ի Արցախի Հանրապետության հրճակման օրվա արդիվ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը և երրորդ նախագահը ողջունեցին Արայիկ Հարությունյանի հրաժարականը և ասացին, որ իրենք միայն ուրախ են, որ իշխանությունը Արայիկ Հարությունյանից անցնում է այլ ուժերին։ 7 օր հետո սեպտեմբերի 9-ին Սամվել Շահրամանյանը ընտրվեց Արցախի նախագահ, սեպտեմբերի 28-ին, այսինքն իր ընտրվելուց 20 օր հետո ստորագրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիրը։ Ահա այս տրամաբանությամբ, քանի որ այս շարժման գաղափարախաղաղական հովանավորները նույն ուժերն են, որոնք իրականացրել են անցյալ տարվա Ստեփանակերտի իշխանապողությունը, իրենց հավաստիացումները վստահություն չեն ներշնչում, ոչ մեկին չպետք է վստահություն ներշնչեն, որովհետև եթե այնտեղ իշխանապողությունը ավարտվել է Արցախի լուծարմամբ և 100,000 մարդու բռնատեղահանությամբ, ապա այստեղ էլ իշխանապողությունը կարող է ավարտվել Հայաստանի համար նոր տարածքային կորուստներով, նոր էսկալացիայով, նոր զոհերով։ Հիմա ձեր վելուցությունը, պարոն Աթանեսյան, ցույց է տալիս, որ Երևանի կենտրոնում էլ են փորձում նույն սցենարը զարգացնել, ինչի մասին հիշատակեցիք արդեն Լեռնային Ղարաբաղի դրվագով, Արայիկ Հարությունյանի հեռացմամբ և հարցերի լուծմամբ։ Ես բերում եմ անալոգ։ Նույն ուժերն են այսօր, ովքեր Արցախում դեմ են եղել Բաքվի հետ երկխոսությանը, այն ժամանակ էլ ասում են, որ դա երկխոսություն չէ, դա ծնկաչոք Ալիևին ներկայանալու և ներողություն խնդրելու ակցիա կլինի։ Բայց ի վերջո ստիպված եղան սեպտեմբերի 20-ին Եվլախ մարդ գործողել, մարդ ուղարկել Արցախի ազգային ժողովի պատգամավոր, որ ադրբեջանից արցախցիներին տեղահանելու համար բենզին խնդրեց։ Գաղտնիք չէ։ Եվ շարժման հրետորաբանության ռադիկալացումը թույլ է տալիս ենթադրել, ես չեմ կարող հավաստի ասել, ոչ մի վերլուծաբան, ոչ մի դիտորդ չի կարող 100%-ի հավանականությամբ միանշանակ եզրակացություն անել։ Կրկնում եմ, շարժման հրետորաբանության ռադիկալացումը թույլ է տալիս ենթադրել, որ նա գնալու է օրենսդրական, սահմանադրական շրջանակներից դուրս գործողությունների կամ համենայն դեպս նման փորձ արվելու է, որովհետև երեկվա հանրահավաքի սակավամարտությունը պետք է առաջնորդին պրագմատիկ դատողությունների բերել և պրագմատիկ հայտարարություն։ Այս նա կարող էր հայտարարել, որ հասկանալի է, մենք դեռևս չենք հստակեցրել մեր ծրագիրը, չենք հրապարակել վարչապետի մեր թեկնածուի անունը, մենք դրանով ենք բացատրում հասարակության սակավ աջակցությունը, մենք աշխատենք, որպեսզի ասենք քաղաքական նոր սեզոնին աշնանը ավելի բազմամարդ, ավելի միահամուր, ավելի համախմբված ներկայացնենք մեր պահանջը։ Սա է տրամաբանությունը թելադրում։ Բայց այդ ռադիկալ հայտարարությունը, 4-օրյա պայքար, տուն չգնալ, փողոցներ փակել, կառավարական ամառանոց շրջափակել, ազգային ժողովը փորձել շրջափակել, վերջում ազգային ժողովի պատգամավորին ներկայացնում է ուլտիմատում, ինչպես թե ես պահանջում եմ, որ ընդդիմադիր պատգամավորները մանդատները ցած դնեն կամ իմպիչմենտի գործընթաց սկսեն։ Ես կարծում եմ, աչքա մի քանի օրերի իրադարձությունները թույլ կտան ավելի կոնկրետ եզրակացություններ անել։ Եկեք սպասենք
Իրանի նախագահական ընտրությունների ավարտին, կարծեմ այսօր Իլհամ Ալիևը պետք է հանդիպի Էրդողանին, Ռուսաստան է մեկնել Թուրքիայի արտաքին գործերի նախարարը, մի խոսքով այս խճճված իրավիճակից եթե որևէ գործընթաց կանխատեսվի, ապա ըստ այդ դեմ հնարավոր կլինի գնահատել հայկական ընդդիմության հետագա վարկը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Զրուցակիցս հրապարակախոս Գերագույն Խորհրդի նախկին պատգամավոր Վահրամ Աթանասյանն էր։ Կհանդիպենք։